Դերասանուհի Անժելա Սարգսյանը հաճախ է քննադատության ենթարկվել իր շրթունքների պատճառով։ Չնայած քննադատությանը դերասանուհին վստահեցնում էր, որ շուրթերին ծավալ միայն տարիներ առաջ է հաղորդել։ Օրերս դերասանուհին Ինստագրամյան իր էջում ցուցադրել է, թե ինչպես են մեծացնում շրթունքները։ Անժելան կատակերը նշելով, որ այնքան շատ է խոսվել իր շրթունքների մասին, որ որոշել է կրկին ներարկում անել։ Երևս այդ քայլին գնացել է, քանի որ ներարկումն արվում էր անվճար։ Փոխարենը դերասանուհին գովազդում էր տվյալ մասնագետին։ Առհասարակ սովորություն է, որ Անժելան չի վախենում քննարկումներից և քննադատություններից։ Նա վերջերս մասնակցել էր Մհեր Բաղդասարյանի տետ-ա-տետ հաղորդմանը, որի շրջանակներում բավականին քննադատել էր հայ առաքելական եկեղեցուն։ Նա խոսել էր այն մասին, որ ԱՄՆ-ում հաճախել է եկեղեցի, որն առաքելական չէ։ Աշխարհի եկեղեցիների շարքում հայ առաքելական եկեղեցին փոքր տեղ է զբաղեցնում։ Իր արած գործով և հետևորդների քանակով նշել էր Անժելան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։